Մյուս կարևոր ժամանակակից ավելի մտահոգություն, որ այսօր մեր հետ կա, յոգան եւ աղոթքը, այսպիսի մի ցավալի դրսևորում կա, որ շատ հաճախ իրար այս երկու իրողությունները նույնացվում են, շատ հաճախ անգիտակցաբար, մարդիկ չեն հասկանում, որը ինչ է։ Իրականության մեջ յոգան մենք գիտենք, որ ուսմունք է, համաձայն որի եւ ոչ միայն յոգան, այլ արևելյան շատ ու շատ նման փիլիսոփայական ուղղություններ եւ ոչ միայն արևելյան ու նույնիսկ եվրոպական, որտեղ որ մարդու անձն է կարևորվում։ Սրանք ուսմունքներ են, որոնք շեշտադրում են մարդու անձը, մարդու կարևորությունը եւ մարդը փորձում է հասնել Աստծուն ինքնուրույն։ Իսկ սա մի գաղափար է կամ մի սկզբունք է, որը ի սկզբանե ձախողման է արժանի կամ որտեղ մարդը ինքը մենակ որևէ կերպ Աստծուն հասնել չի կարող, կամ եթե նույնիսկ հասնի, կընկնի մի անորոշ դաշտ, որտեղ ինքը պաշտպանված չի եւ ընդհակառակը պիտի շատ ավելի մեծ ավեր գործի մարդու կյանքում այս իրողությունը, քան թե պիտի օգնի։ Հետևաբար հատկապես յոգային անդրադառնալով, մարդիկ այդ յոգայի վարժություններին հետևելով, իրենց թվում է, թե իրենք իրենց աղոթքն են այս կերպ բարձրացնում առ Աստված, իրականում պարզվում է, հրաժարվում են իրենց հոգուց եւ ոչ թե աղոթք են իրականության մեջ բարձրացնում։ Փորձեմ միտքս ավելի բարձել, խոսքը հիմնականում գիտեք ինչի մասին է։ Յոգայի մեջ շեշտադրվում է մարդու ինտելեկտը եւ հանուն այդ ինտելեկտի մարդիկ հրաժարվում են իրենց հոգևոր ձգտումներից եւ հոգևոր ամբողջ այդ կարողությունից։ Ինչպես է դա տեղի ունենում։ Օրինակի համար այստեղ յոգայի մեջ մարդու սիրտը կամ մարդու հոգին հաշվի չի առնվում։ Կարևորը մարդու միտքն է եւ մարդու ինտելեկտն է, որը պիտի ձգտի դեպի Աստված։ Միտքը փորձեց եւ հասավ Աստված, եթե նույնիսկ դրան հասնում է։ Ուր է մնում հոգին։ Հոգին մնում է միտեղ, որտեղ ինքը արդեն անպաշտպան մի վիճակում է եւ սկսում է հոգին ժխտվել, ինչը յոգայի ամենամեծ չարիքներից մեկն է եւ երբ որ մարդը հասնում է գիտակցական մի ոլորտ եւ այնտեղ տեսնում է ոչ թե Աստծուն, այլ տեսնում է ինքը իրեն։ Սա յոգայի սկզբունքն է կամ պտուղն է։ Այսինքն ինտելեկտով հասնում է միտեղ, թվում է թե ինքը այնտեղ պիտի հանդիպի Աստծուն, բայց իրականում տեսնում է ինքը իրեն եւ այնտեղ Աստված գոյություն չունի, որտեղ Աստծուն տեսնել հնարավոր է ոչ թե ինտելեկտի կամ մտքի շնորհիվ, այլ հոգու եւ սրտի շնորհիվ։ Հետևաբար արևելյան ուղղությունները եւ յոգան եւ իր բոլոր դրսևորում ոչ թե Աստծո բացահայտմանն է մարդուն առաջնորդում, այլ հենց մարդու բացահայտմանն է առաջնորդում։ Քրիստոնեության մեջ էլ կա այդ գաղափարը, մտքի ազատագրումը ամեն տեսակ մտահոգություններից ու խնդիրներից։ Սակայն ի տարբերություն արևելյան այդ ուսմունքների եւ արևելյան դրսևորումների, այստեղ միտքը եւ հոգին իրարից երբեք չեն բաժանվում եւ իրարից չեն զատվում։ Եվ ի տարբերություն արևելյան ուսմունքների, եթե Բուդդան օրինակի համար սովորեցնում էր պարզապես խոսքով ազատվել տանջանքներից, Քրիստոս ի տարբերություն Բուդդայի սովորեցնում էր իր իսկ օրինակով մարդուն ազատվել տանջանքներից եւ ի տարբերություն արևելյան ու շատ նման փիլիսոփայական ուղղությունների քրիստոնեությունը մեզ առաջնորդում է ազատվել որևէ տեսակ չարիքից ու հիվանդությունից առանց դա մարդը իր կաշի վրա զգալու փորձելով դա, որովհետև մենք մեկ անգամ իդեմս Քրիստոսի արդեն իսկ չարիքից ազատագրվեցինք եւ կարիք չկա, որ մենք այդ չարիքի մեջ նորից մտնենք ու հասկանանք դրա ամբողջ ծանրությունը։ Այսինքն Աստծո նախախնամությունը այսքան լայնախոհ, այսքան բարի է յուրաքանչյուր մի հավատացյալի նկատմամբ։ Եվ այս ճանապարհին աղոթքը դառնում է մեր կյանքի բաղկացուցիչ եւ անբաժանելի մի մասը։ Արդյունքում մենք շատ հաճախ ենք ասում, որ Տեր Աստված մեզ մի տար փորձության, չէ՞, այդ հայտնի աղոթքը հայրմերի մեջ շատ հաճախ այս արտահայտությունը անում ենք եւ մեծ ցանկության, որ մենք փորձության մեջ չենք, բայց մենք աղոթում ենք, բայց միևնույն ժամանակ ինքներս ընկնում ենք փորձության մեջ, ու հետո ուզում ենք, որ Աստված մեզ փորձություններից ազատի։ Իրականում այդ փորձությունները գուցե առիթ են կամ հնարավորություն են տալիս յուրաքանչյուր քրիստոնյայի վերանայելու իր կյանքը եւ անդրադառնալու իր սխալներին, բայց
Երբ որ այդ փորձությունների մեջ մենք սկսում ենք փորձել այլևս ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն, սա է ավելի վտանգավոր կամ առիթ, որին մենք պիտի անդրադառնանք եւ ուշադրություն դարձնենք։ Աղոթքը նաև մեր կյանքում կարող է որպես բարեխոսական լինել, հա, մենք խնդրում ենք ինչ որ մի բարեխոսական աղոթքով խնդրում ենք ինչ-որ կերպ ազատվելու այս կամ այն իրավիճակից կամ այս կամ այն փորձությունից, այս կամ այն սրբի բարեխոսությանը ապավինելով, սա էլ աղոթքի մի դրսևորում է։ Բայց մենք ինչ ենք անում շատ հաճախ։ Մենք ինքներս մեզ այդ փորձությունից դնում ենք մի կողմ, կոնֆլիկտից քաշվում ենք մի կողմ, մենք ինչ-որ սրբի ասում ենք արի մտի այդ փորձության մեջ ու այդ փորձությունը լուծի։ Իրականում սա էլ անհեթեթ մի բան է, որpեսզի մենք կարողանանք որևէ կոնֆլիկտ ու խնդիր մեր կյանքում աղոթքով եւ բարեխոսական աղոթքով լուծել, մենք ինքներս պիտի լինենք այդ կոնֆլիկտի մեջտեղում եւ ոչ թե այդ կոնֆլիկտից փախնենք։ Այսինքն աղոթքը մեզ համար պաշտպանից մի այսպես դաշտ չի, որ մենք աղոթքով մենք մեզ պիտի պաշտպանենք ու մեր կյանքից, մեր փորձություններից, մեր խնդիրներից մեզ զատենք։ Աղոթքը միջոց է, որով մենք ավելի համարձակորեն եւ լինում ենք մեր կոնֆլիկտների ու կյանքի փորձությունների մեջտեղում եւ լինում ենք ճիշտ այնտեղ, որտեղ որ մենք պիտի լինենք, իբրև քրիստոնյա, իբրև Աստծո զավակ, որի մարդ ով այս գիտակցությունը եւ այս հավատքը, այս համոզումը ունի իր կյանքի համար։ Ես երևի թե այստեղ կանգ առնեմ, որտեղ եթե շարունակեմ շատ ավելի երկար կխոսեմ, ընդհանուր փորձեցի իմ մտահոգությունները կամ մտածումները ձեզ հետ կիսել, եթե կլինեն հարցեր, հետո կանդրադառնանք հարցերին։ Շնորհակալություն։